Double 7. Kes Hasaneli, du Hasaneli. Ազատության 24 կոտորակ 44 հասցեից, այսինքն Վիվալդի հոլից, ես ձեզ ասում եմ բարի գալուստակում, որտեղ բոլորը ամեն տարի պարտադիր ուտում են աղի բլիթ։ Մարդա ութած, կետչուպով, մայոնեզով, թթույով ու զապիվատով։ Բարի երեկո, բարի գալուստումս կլավ։ Երաժշտական լավ տրամադրության հերթական չափաբաժինը Վիվալդի բենդի մեր երաժիշտերի կողմից բարձր ծափարություն էր տղաներին։ Բրավո։ Եվ անցնենք առաջ։ Իսկ այժմ բեմ արդյոք տրամադրում ենք նրանց, ովքեր շատ են ուրախանում, որ ձյուն ա գալիս, որովհետև փողոցում ինչքան ձն է մարդ կա, վրայից գազարը պոկում, ուտում են։ Ստորիզեջ դեմ եմ արդյոքում, Պոնջ, Զիրոյան, Սոնա, Թոմա, Զարա, Գնացի։ Սվա։ Ոնց հա տրամադրությունը դալիջում։ Բարձեզ։ Վաո։ Հուսով ենք էկրաններից մեն կողմ նույնպես լավ տրամադրությունը։ Իմի ջայլոս նախանձում են Լուիզան և Չարենցը, որ մենք կարողանում են գազար ուտել։ Որտև իրանք տարիքով մեծ են, էլ չեն կարողանում։ Կարում են մենակ գազարի պյուրե, օրինակ։ Ձորկում են տորեն Չար, այո։ Ձիրան ջան, ուրեմն միանգամից եկեք չչարաշարենք ձեր համբերությունը եւ առաջին ստորին պատկերացրեք ինչ որ մի աշխատանքի վայրում։ Հա։ Չէ, շատ լավ է, շատ լավ է։ Լավ են երգում։ Հա, ընտիրա, ընտիրա, բայց մի էսպիսի խնդիր կա, մեզ մոտ ֆանագրամա չեն երգում։ Այսինքն ֆանագրամա հետո չեմ կարող երգել։ Չէ, ֆանագրամա ընդհանրապես չէ կարող երգել։ Մեզ մոտ միշտ կենթանի հնչողությունը, մեր ժողովրդն սիրում է կենթանի հնչողությունը, այնպես որ չեն կարող։ Դե ասենք, բայց որ մի օր ասենք հիվանդ լնեմ, ասենք խոսքը, օրինակ, չեմ կարող։ Չէ, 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 չի կարող, մեզ մոտ չի կարող, մեզ մոտ այդպես դրված է, որ օրենքն է այդպես, որ չի կարող տենց դինել։ Այսինքն առանց ֆանագրամա։ Հա, ժողովրդին մենք չենք խաբում։ Բայց օրը 4500 դրամը տալիս եք։ Ոնց պայմանավորվում է, այո, ոնց պայմանավորվում է։ Արդեն կարամ աշխատել։ Արդեն այսօրվանից կարող եք աշխատել, հիմա էլ կարող եք աշխատել։ Մերսի շատ։ Խնդրեմ։ Հալելույա։ Վիվալդի բենդ ձեր բարձր ծափահարությունները, սիրելի ընկերներ։ Հաջորդ ստորին պատկերացրեք Հայաստանի բանտերից մեկում, Բերթում, Գաղութում, ոնց գիտեք, էլ լինի։ Աղբենես բատուխ ես նստեմ որ։ Արա հորս անև չես պատկերասնի աղբերս, միատ տղա կար աղբեր, զույկ աղբեր են, մերնեմ կեզ փող էի պարտքին, անց աղբեր, արա ասի մտնեմ դրանստում խպեմ պրծնեմ աղբեր, էդ պարտքերը ջրվի հետա, արա հորս անև են էլ սկրիտի կամերը կր տեսան պալի տեղ աղբեր, 20 տարի փագին, արա հորս անև, աղբեր բա դու ինչ իմարես նստեմ որ։ Աղբերս ես ես հարևանից ես ավ տոն ուզեցի, ես եթեմ դիլիջան գամ չտվեց։ Ես էի չէ աղբեր դուրը բացի թակուս, ես պրովուլկեքով խոտ տվի, ես քշում եմ դիլիջան, մեկի հայլով նայեմ, տենամ տատը մեջն ա օրս արը։ Վաղցա դուրը բացի մեջից թռա տատան գավ ձորը։ 7 տանի։ Օրս 7 տանի տպին։ Կյանքի ինչ բան էլ։ Մեռնեմ քեզ։ Աղբերս։ Բա դու ինչ մարես դստե աղբերս։ Հարա ցավը տանեմ։ Մի 3 օր առաջ Հելա տնից ես մեր դեմի հարևան համո պապին, հելավ կարքին մարդ է, էլի, սրտանց, ջիգարով, հելավ տենց դեմը սպավ, Տիգրան ջան բարլուս, ասի բարլուս համոձա, արա ոչ տարա, ոչ բերի, ինչքան ուժունեմ բոքսի ես համոյի ճակատին, գլուխը մտավ տոկերի մեջ դրած, շխկած ընկավ գետնին, բայց շմերավ, էլի, բռին ինձ մի տարի նստացին, աղբեր միջև գործը տենան ինչ ալում, հատես, բոքսի եկա, էլի, աղբեր։ Արա հորս արավ այդ մարդը քեզ ինչ էր արա, ենգ էր որ խպիր։ Ինչի մարը։ Արա ոչի բանը չեր արա աղբեր, արա հոգտել եմ աղբեր ես աղբեր, արա նորը պսակվե աղբեր,
Արես քնիկս այնքան է խոսում հորս։ Արա շան լապը թափում ակնքի դրա։ Արա մտա հելում ենք արա աշկերս ու չապրոտ։ Հելում ենք մեկ ավեց։ Էսօր ինչ են կոտել բայց ինչ պետք է անենք։ Էսի գնամ մաման բայի մասնես papa մանա։ Մորքո իսկ են գրացել այդ բալի։ Ես ինչ գիտեմ գոր։ Ավտոբուսը ակեն բայց ավտոբուսը։ Արա սուս մնալա։ Սաղորը սատանը մորը խոսում։ Էդո քուր է բանը։ Խոսում տկ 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 գժվել է։ Արա մի անքի չկա գնամ դստեմ։ Իմը մեր հագիս։ Մորը ճոսը մարդը գողվել։ Սոսը մարդը բայց քո խոսալ կնի արա ռադիո կետ անտերի գողին։ Արա ոշեմ գժվասի համույն բզեմ գոնե գամ նստեմ մի տարի դնջնամ արա։ Այդտեղ որը Հաջորդ ստորին պատկերացրեք շատ հետաքրքիր մի օր ընկերներով։ Գնա գլ արի։ Սոնա Մատեոսյան, արի։ Գնա։ Սոնա Մատեոսյան, ծապարան։ Բարև ձեզ։ Տակ։ Արի ցանկս արի։ Այս էր Արսենն ստունը էսա, չէ՞ վայթե։ Տապ տապ տապ։ Անաշկի սիրանք են եկա, որսալը ճռ։ Չորսով։ Ես քո կնկան եմ, դու իմ կնկան ես։ Միլար, բա մենք նորմալ ենք։ Չես հիշում այն օրը խոսացել։ Մենք խոսացել, խոսացել։ Ես չէ, վստահ չեմ, էլի ես։ Արա, արա, չէ, վստահ չեմ, որը 10 տարվա անգերներ են կարա ուրեմն։ Արա, ասես, ես քո կնկան եմ, դու իմ կնկան հետ։ Դե հա, ախպեր, դե ի՞նչ լի, ես քո հետ կնիկս քո կնկան։ Ի՞նչ լի։ Հատվով տակից դուրս կգա կնիկդ։ Արա, արա, լավ ճես օրը։ Որը կարծես Սայուզի մասշտաբով։ Դու ես ասի։ Ախպեր, արա բայց մարդուն չպետք իմանա սրա մասին, օրը։ Արա, պետք իմանա չորսով ենք մարդի մանրը կկանչենք իրանքը կգայնենք։ Արա, ոնց է դեռ ոնց չեմ ելի ինտերնետ բանը։ Հա, ախպեր, մյա ցելը սպասի, լա, դեբյուտն է։ Մյա ջոգինգ, հետո արդեն նկարելը բանը կջոգի։ Ախպեր, սո։ Սո։ Համաձայնենք։ Հա, հա, համաձայն։ Սո, դե դու գնա աթորները բեր։ Ես էլ կարտերը բերեմ բլոտը խաղանք։ Սո, ցավը։ Հաջորդ ստորին պատկերացրեք ամուսինները տանը։ Կյանքով մյատ նայտես այս ակնոցին սազում, ա։ Կյանք հանի էլի, ոնց որ չեմ օլնես։ Նախ իսկ ես ակնոցը կարող ես ակնոցն ա սազում։ Լով էլի գոգո ինչ ես խոսում, մյատ կես հալում ես նայ, ոնց որ չեմ օլնես։ Նախ ես ակնոցը չեմ, մի գուցե սարուշկան ինձ սազի, հը։ Իհարկե ոչ, ոնց որ չեմ օլնես։ Իսկ կարող ես գլխարկը դնեմ, սենց ավելի լավ լինի։ Սենց վապշը չմո, այսքան, կես ինչ հանի մի հատ։ Չեմ հասկանում, ոչ մի շոր չի սազում ինձ։ Լսի, խնդիրը սորի օ ակնոցի մեջ չի, դու տենց օբշի չմո ես։ Արա դες զգուշացեք նոր էլի վագի ստուդիա ջան շնորհակալություն այս բոցերի համար։ Այո, ես կոմս գրիլա ուժը ժողովուրդ ջան դարը։ Էժանով կդրենք տան։ Մեր վերջին ստորի համար բեմ հավիրում մեր ամբողջ անձնակազմի ոմսլավի, այսքան ստորի էլի։ Ոմսը։ Տափարը գերսկիների լավ աշխատեց։ Մեր վերջին ստորին պատկերացրեք դերասանները։ Սամսոնովիչը շատ լավ մարդ է, շատ հրաշալի դերասան, արվեստին նվիրված մեկը։ Հասկանում եք,
Կյանքում փողի հետևից չի վազել։ Կյանքում փողի հետևից չի վազել։ Իրան, գիտեք ինչ ահռելի սերիալներից կանչել են։ Ահռելի մեծ գումարներով օրը 2700 դրամով կանչել են, որ ինքը խաղա սերիալներ, բայց ինքը հրաժարվել է այդ գումարներից։ Այո։ Վրաստանի Խամաչիկների թատրոնից կանչեցին ավել խաղա։ 13 լարի էին տալիս, հրաժարվեց, փողը դեռ չունի հրաժարվել։ Բրավո, բրավո։ Եվ մի անգամ էլ հիշում եմ, կաֆեներում Միկի Մաուսի շոր կար։ Առաջարկեցին, ասեցին Միկի Մաուսի շոյր հագնում ես, երեխեքին ես խնդրստում բլդուղանում։ Ամեն երեխայի համար 220 դրամ առաջարկել, հրաժարվել է։ Ինքը արվեստին նվիրված մարդ է, արվեստի ջատագով ուղղակի, որ արվեստը առաջ գնա եւ թատերական աշխարհը զարգանա, գումար կյանքում չի վերցրել։ Ժամը քանիսն եղավ։ Մեկնա։ Դե վերջերս շահում ենք գերեզմաններ պիտի հասցնենք արի։ Magic people for the people. Շնորհակալություն, իմիջայելով ձեզ համարունենք մի հատ շատ լավ լուր։ Փետրվարի 14-ին Սիրահարների Վալենտինի տոնի արթիվ մենք գտնվելու ենք Ծաղկաձորի Կոմա Կլաբում։ Մենք նշանակում ենք Women's Club-ը, այնպես որ ձեր զույգին կարող եք վերցնել, գալ ու մեզ հետ ամբողջ երեկոն անցկացնել ու լավ ժամանակ ունենալ։ Շնորհակալություն։ Եվ այսօրվա ստորիները այսքանն էին, բայց դուք ալիքը մի փոխեք, ինչպես ասում են, մենք դեռ կվերադառնանք, այսօր շատ լավ համարներ ունենք։ Շնորհակալություն։ Bye-bye.